Թողարկման հաջորդ տեսանյութը Վանաձոր քաղաքի անվանափոխության մասին է, թե ինչպես 1992 թվականի հուլիսի 7-ին գիրովականցիներն արթնացան որպես վանաձորցիներ։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Հայաստանում հախուռն կերպով սկիզբ առավ քաղաքների, փողոցների եւ այլ կարգի անվանական տարածքների անվանափոխության գործընթացը։ 1991 թվականին Հայաստանի ժողովրդական падգամավորների առաջին գումարմանը գիրովականի քաղաքային խորհուրդը որոշում կայացրեց անվանափոխել քաղաքը, քանի որ այլևս տեղին չէր հեղափոխական գիրովի անունով Հայաստանում քաղաք ունենալը։ Նույն որոշմամբ քաղաքորդը ստեղծեց անվանափոխությամբ զբաղվող կազմ կոմիտե։ Գիրովականի քաղաքային խորհրդի նախագահ Հովանես Մատինյանի որոշումով ստեղծվեց 22 անձից բաղկացած կազմ կոմիտե, որի նախագահը ընտրվեց ժողպատգամավոր Հովանես Մատինյանը։ 1991 թվականին գիրովականի քաղաքորդի նախագահության որոշմամբ քաղաքի անվանափոխության նպատակով ստեղծված կազմ կոմիտեին հանձնարարվեց անցկացնել հարցում քաղաքի անվանափոխության վերաբերյալ։ Քաղաքորդը ընտրեց այս բոլորից 4-ը՝ Բազում, Վանք, Վանաձոր և Գուգարք։ Որոշվեց հարցում անցկացնել քաղաքի հիմնադրամությունների շրջանում, հանձնարարվեց տնօրեններին, որպեսզի կազմակերպեն հարցումը։ Հարցվողները պետք է նախապատվություն տային մեկ անվանը, ջնջելով մյուս 3-ը։ Արդյունքում Վանաձոր անվանումը ստացավ չնչին առավելություն, սակայն քաղաքորդի երկրորդ նստաշրջանում ժողպատգամավորները մերժեցին հաստատել հարցումների արդյունքները։ Ելնելով իրավիճակից, գիրովականի քաղաքորդի նախագահությունը որոշում է կայացնում անցկացնել այս անգամ համակաղաքային հարցում քաղաքի անվանափոխության վերաբերյալ։ Համակաղաքային հարցմանը կրկին ներկայացվում են Բազում, Գուգարք, Վանաձոր և Վանք անվանումները։ Հոկտեմբերի 16-ին Հայաստանի նախագահի ընտրություններին զուգահեռ քաղաքի 47 ընտրական տեղամասերում հանրաքվեի է դրվում նաև քաղաքի անվանափոխության հարցը։ Որոշում ընդունեցինք ընտրություններին զուգահեռ անցկացնել նաև հանրաքվե արդեն իսկ նախորդ որոշված անվանումների միջև, 4 անվանումների միջև։ Հանրաքվեի արդյունքներում Բազումը հավաքեց մոտավորապես 3300 ձայն, Վանքը մոտավորապես 11000 ձայն, Վանաձորը հավաքեց մոտավորապես 14000 ձայն, Գուգարքը 26000 ձայն։ Հանրաքվեից հետո քաղաքորդի նստաշրջանում քվեարկությամբ ընդունվում են քաղաքի անվանափոխության հանրաքվեի արդյունքները և որոշվում է գերագույն խորհրդի հաստատմանը ներկայացնել գիրովական քաղաքը Գուգարք վերանվանելու որոշումը։ Հայաստանի Հանրապետության գերագույն խորհուրդը մերժեց իրոք վիճելի, շատ վիճելի մի առարկությամբ, որ Գուգարքը Վանաձորը երբեք չի գտնվել Գուգարքի կազմում, Գուգարք գավառի կազմում։ Գերագույն խորհրդի առարկության հետևանքով մեր ընդունված որոշման, քաղաքորդի ընդունած որոշման նախագիծը գիրովական քաղաքը Վանաձոր վերանվանելու վերաբերյալ։ 1992 թվականի հուլիսի 6-ին Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում տեղի ունեցավ հանդիսավոր երեկո, որի ընթացքում արդեն Վանաձորի քաղաքորդի նախագահ Հովանես Մատինյանը ընթերցեց գերագույն խորհրդի որոշումը՝ գիրովականը Վանաձոր վերանվանելու մասին։ Հուլիսի 7-ի առավոտյան գիրովականցիները արթնացան որպես վանաձորցիներ։ Այս պատմությունը վերջին տարիներին ուսումնասիրել է Վանաձորի քաղաքապետարանի քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժնի պետ Էդիկ Հովսեփյանը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։